Նկատել եք չէ՞, որ Հայաստանում հերթերը կլոր են։ Նորմալ երկրներում հերթերը ուղիղ են, ու դու հասկանում ես, որ նախ սա հերթ է, եւ երկրորդը թե որտեղ է հերթի վերջը։ Հայաստանում, ասենք, մտնում ես բանկ ու տեսնում ես մարդկանց կուտակված կլոր ամբող։ Ու չես հասկանում, սա հերթ է թե կուտակային կենսաթոշակների միտինգը։ Հետո հարցնում ես, ներեցեք, ով է վերջում։ Ու լրություն, ձայն բարբարո անապատի, ոչ ոք չի խոսում։ Ու քո մոտ առաջանում է խորը փիլիսոփայական հարց։ Սահմանափակ տարածության մեջ, սահմանափակ թվով մարդկանց հերթը չունի վերջ, ինչպես դիեզերքը։ Այս երևույթն ունի իր պարզ հոգեբանական բացատրությունը, որը կարելի է կոչել ապուշության կանխավարկած։ Մարդը, ով եկել է ամենավերջում, բայց չի ասում դրա մասին, առաջնորդվում է այն կանխավարկածով, որ մյուսները ապուշ են եւ չեն նկատել դա։ Հետևաբար ինքը կարող է առաջ գցել իր հերթը մյուսների հաշվին։ Այս մարդկանց կարելի է կոչել հերթագողեր։ Ես վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրից գոնե կյանքում մեկ անգամ այսպես գողացել են ձեր հերթը։ Սա նման է այն բանին, որ դուք ասենք ձեր համար նստած եք ավտոբուսում։ Հետո ինչ որ մեկը գալիս է եւ նստում ձեր վրա։ Կարծես դու չկաս, ազատ տարածություն ես, դատարկ նստարան։ Բայց իրավիճակը բարթանում է նրանով, որ շատ հաճախ այս կլոր հերթերում ոչ բոլորն են հերթի մեջ։ Այո, հայկական հերթերը ունեն ուղեկցող անձնակազմ։ Ասենք մարդը եկել է վճարելու իր հեռախոսի 10,000 դրամ ապառիկը, ու հետը վերել է հարևաններին, ընկերներին ու աներձակին։ Հետո երբ նա վերջացնում է նրա հետ, հեռանում է նաև միտինգի կեսը, ու դու հասկանում ես, որ այսքան մարդ իրականում հերթի մեջ չէր, ու ոչ ոք դրա մասին չէր ասել։ Կամ ասենք դու քո համար կանգնած ես հերթում, հետո ինչ որ մեկը գալիս է ու քեզ հրելով մի կողմ շպրտելով անցնում է առաջ։ Ու դու ասում ես՝ «Ներեցեք, բայց իմ հերթն էր»։ Եվ այդտեղ սկսվում է մի բարոյախրատական բալլադ։ «Տղա ջան, բա չես ամաչում, տարիքով մեծ կին եմ, ինչ չես զիջում»։ Եվ այսպես մեկը տարիքով մեծ է, մյուսը կին, մյուսը հղիկին, լավ, հղիներին պետք է զիջել։ Մյուսը 48 տարվա մանկավարժ է, իսկ վերջինը վաստակափոր արտիստ։ Ու դու բոլորին զիջում ես, մտածելով ինչ անարդար կյանք է։ Ոչ տարիքով մեծ մարդ ես, որ քեզ էլ զիջեն, ոչ վաստակավոր մանկավարժ ես, ոչ ականավոր բանաստեղծ ես, նույնիսկ հղի չես գրողը տանի։ Բառադի ու անպետ կանձնավորություն։ Բայց այս ամենի տակ իրականում կա թաքնված մի շատ կարևոր պատճառ, որը մեզ խանգարում է դառնալ կազմակերպված պետություն եւ կազմակերպված հանրություն։ Մարդիկ խախտում են օրենքներն ու կարգը, եւ դա հիմնավորում են տարբեր պատճառաբանություններով, որոնք ոչ մի կապ չունեն իրականության հետ։ Օրենքներն ու կարգը պարտադիր են բոլորի համար եւ ամենուր։ Մենք տոհմացեղային համայնք ենք, թե պետություն։ Պատկերացրեք դասական իրավիճակ։ Մարդը գնացել է պատերազմ, հերոսացել ու դարձել է գեներալ։ Հետո մի օր խմած տալիս հարևանի գլուխը կոտրում է ու ասում է՝ «Դուք ինձ չպետքա դատեք այդ ճղճիմներ։ Ես այնքան բան ունեմ այս երկրի համար արած, ես որ չլնեի սաղդ հիմա մեռած էի խղճուկներ»։ Ստացվում է պատերազմի ժամանակ հերոս, խաղաղության ժամանակ հոգս։ Հիմարություն է սեփական վաստակը կողել մարդկանց աչքը, խախտելու համար օրենքն ու կարգը։ Մեկն իր վաստակով առաջ է գցում իր հերթը, մյուսն առաջ է գցում իր որդուն, ինչ որ պաշտոնի, երրորդն առաջ է գցում իր բիզնեսները, ու քանի դեռ նրանք առաջ են գցում իրենց, հետ են գցում պետությունը։ Ամեն ինչ սկսվում է մարդուկներից, ու նա, ով այսօր գողանում է ուրիշի հերթը, վաղը գողանալու է պետության փողերը, ծերերի թոշակները, զինվորների փամփուշները, եւ ինչու, որովհետեւ Հայաստանում հերթերը կլոր են։